Սպասում էին կամել, հա, երկու ամիս բանա, օնլայն խմելով արդեն երեք է։ Լավ է, դրամատուրգությունը, բայց բան զգոն։ Ամեն դեպքում զգոն, օրինակ, գիտեմ, շեշիս կարի ջուր խմելը, սրբում նոր խմում ենք, օրինակ, բանը, օղով։ Ըստ որոշման, պետք է ջերմաչափվել, դիմագը կրած դիմագը հակին ներս մտնել, տենց ենք անում, հետո արդեն երբ որ սկսում ենք խմել, արդեն համումը։ Բացվել ենք Երևանից, հաճախորդները առայժմ քիչ են, բայց հուսանք որ կամաց-կամաց արդեն կսկսենք ավելանալ, կվերադառնանք նախկին հունին։ Զարգացման փուլն է, որտեղ ոչ մեկի ձեռնը հիմա փող չկա, մեր ձեռնը փող չկա, հիմա գալիս են այն մարդիկ, ովքեր որ այս ընթացքում կամ փող ունեցել, կամ ծրագրավորողները, որ քիչ են հաճախորդները։ Ինչքան քիչ են համեմատած մինչև արտակարգ դրությունը։ 80%-ով քիչ։ Մենք էլ ենք քիչ աշխատողները, որտեղ շատ իմաստ չկա։ Բոլորը չեն եկել աշխատանքի, աշխատակիցները։ Կոպետ ասաց մեկ պահարար, մեկ բարմեն, մեկ մատուսով, որորը մի հակ, չրանց որ միշտ երկուսաները համերը։ Բա մնացածները դուրս են եկել աշխատանք։ Չէ, մի օր մեկն է, մի օր մյուսը։ Կրճատվել է, չէ, երևի աշխատանք։ Մի օր մի բարմեն աշխատանք, մի Ռեստորանները մոտ են, բայց մետր և կես հեռավորության վրա են հաճախորդները, պարտադիր պահպանում ենք, եթե այստեղ հաճախորդները նստած են, ապա անկյունում, անկյունի սեղանում պետք է նստեն, մեջտեղը չի, թե հաճախորդների պասիվությունը արդեն թույլ է տալիս, որ այնպես չի, որ պետք են շատ են, ու պարտադիր պահում անգամ բառում, երեք հոգուց ավել, երկուս անգամ չի կարելի նստել, հեռավորությունը պետք է պահպանվի, սկսել ենք, փորձնական, որ հասկանանք ինչ կերպ է ստացվում, թերևս հաճախականությունը դեռ շատ թույլ է մարդկանց, բայց պետք է փորձենք, ամեն դեպքում պետք է տեսնենք ինչ է ստացվում։ Ինչքան քիչ է հաճախորդները, քանի տոկոս է այսօր մեկ սեղան, շատ շատ է պակասել, եթե հաշվենք 2-3 տոկոս է հաճախականության, ամբող 100%-ից, դե եթե ամբողջի օրը մեկ սեղանը պատկերացրեք արդեն ինչ, հետո ընդհանրապես մի քիչ ամառային շրջանը փաբերի համար այդքան էլ ժամանակը չի, միշտ ամառները փաբերում գործը ավելի քիչ է լինում, բայց այսքան քիչ, դե սա արդեն կորոնավիրուսի հետ կապված խնդիր է, որը իր ազդեցությունը միանշանակ արդեն նկատելի է, վարձավճարներ կան, որոնք ինչքան էլ մենք աշխատենք, ամեն դեպքում պետք է վճարվեն, լույս, գազ և տարածքի վճար պիտի վճարեն, շատ չեն կարող աշխատեն, որովհետև սա փորձնական 10 օր, մենք հիմա 10 օրվա հետ կապված, բացենք, տեսնենք ինչա